կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բար այս մասով առավել ծավալվելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Խնդրեմ անդրադառնաք, ինչ տեղեկություններ ունեք սահմանային իրավիճակի հետ կապված, արդյոք տեսնում եք էսկալացիայի վտանգ և արևմուտքից անհանգստություններ են հնչում վերջին մեկ ամսվա ընթացքում, որ հնարավոր է Ադրբեջանը հարձակման դիմի, ինչ հիմքեր կան կարծում եք նման ենթադրությունների կամ անհանգստությունների, արդյոք սա քաղաքական գնահատական է, թե իսկապես տեղեկություններ ունեն շարժի հետ կապված, և նաև այս զորավարժությունների հետ կապված շատ է խոսվում, թե ինչու մենք զորավարժություններ չենք իրականացնում, նոր զենքեր ենք ձեռք բերում, և անհրաժեշտություն կա նաև ինտեգրման, նաև այս առումով ձեր տեսակետը, անհրաժեշտության առումով։ Շնորհակալություն։ Ինքս տեղեկություններ չունեմ այն մասին, որ սահմանագծի տարբեր հատվածներում կան որոշակի վտանգավոր տեղաշարժեր կամ կենտրոնացումներ զորքերի։ Կարծում եմ մտահոգությունները, որոնք տարբեր տեղերից և նաև փորձագիտական շրջանակներից հնչում են հնարավոր ռազմական գործողությունների հետ կապված, դրանք առավելապես պայմանավորված են Ադրբեջանի կողմից հնչող բավականին վտանգավոր և կոշտ հայտարարություններով, որովհետև Ադրբեջանը ամենաբարձր մակարդակով մի քանի անգամ արդեն իսկ հայտարարել է, որ իր նպատակներին հասնելու ճանապարհին ուժի կիրառման հարցը ինքը պահում է օրակարգում, և սա է, որ մշտական լարվածություն պահում է և նաև փորձագետների և ոչ միայն, այլ նաև մակարդակում որոշակի մտահոգությունների տեղիք տալիս է։ Բայց սրա հետ կապված մեկ այլ հանգամանք էլ կա, որ անպայման ես ուզում եմ նշել, երբ որ մենք խոսում ենք սահմանագծին թշնամու հնարավոր շարժերի կենտրոնացման, վտանգավոր տեղաշարժերի մասին, Ադրբեջանը վերջին տարիներին հսկայական աշխատանք է իրականացրել, որպեսզի դեպի առաջնագիծ իր կոմունիկացիաները ոչ միայն ուժեղացնի, այլ դրանք հնարավորինս քողարկված դարձնի, և շատ ժամանակ հնարավոր չի լինում ամբողջությամբ կամ ողջ ծավալով և դրա վտանգավորության չափումով հասկանալու, թե կոնկրետ ուղղությամբ երբ և ինչ տեղի կունենա, որովհետև այդ կոմունիկացիաների ստեղծումը և ռազմական ենթակառուցվածքների ստեղծումը Ադրբեջանին հնարավորություն է տվել ոչ միայն զորքերի տեղաշարժերի մոբիլություն ապահովել, այլ նաև քողարկում իրականացնել, և սա ես նշում եմ հատկապես այն համատեքստում, որ եթե նույնիսկ այս պահին օպերատիվ իրավիճակը գնահատվում է հարաբերական կայուն, դա կարող է կես կամ մեկ օրվա ընթացքում փոփոխության ենթարկվել, և 24 ժամի ընթացքում այդ տեղաշարժերը Հայաստանի Հանրապետության անվտանգության տեսանկյունից դառնան խիստ սպառնալից։ Ինչ վերաբերում է զորավարություններին, զորավարությունները դա ցանկացած երկրի պարագայում զորքերի մարտունակության բարձրացման կարևոր գործոններից են, անկախ նրանից, թե Հայաստանը ինչ սպառազինություն է ներկրում և ինչ խնդիրներ կան նաև դրանց ինտեգրման հետ կապված, տարբեր երկրների սպառազինության և զինտեխնիկայի հետ կապված, եթե նույնիսկ նման խնդիրեր չլինի և Հայաստանի զինված ուժերը, այսպես ասեմ, սպառազինված լինեն բացառապես մեկ երկրի սպառազինության, ապա դա ևս նշանակում է կամ ենթադրում այս դեպքում տարբեր մակարդակներով զորավարությունների անցկացում։ Զորավարությունների անցկացումը 3-4-5 կարևոր խնդիրներ են լուծում, և անկախ նրանից, թե դու ինչ սպառազինություն ունես կամ անհատական մակարդակում ինչպիսի պատրաստություն ես իրականացնում, զորավարությունները տարբեր մակարդակներում գումարտակողակ, զորամաս օղակ, կորպուսի օղակ, զինված ուժերի մակարդակով զորավարությունները խիստ կարևոր են, և դրանք են կարևոր ցուցիչները նաև փոխանցում զինված ուժերի իրական մարտունակության մասին։ Դրանց չհասկացումը նաև խնդրահարույց է այն տեսանկյունից, որովհետև կրկնում եմ, առանձին բանակային բրիգադներ, զորամասեր, բանակային միավորումներ կարող են առանձին ունենալ իրենք մարտական պատրաստության բավարար մակարդակ, սակայն այդպիսի ծավալի զորավարությունների չիրականացումը մարտական գործողությունների ծավալման դեպքում գլխավոր խնդիրների լուծման կամ մարտական խնդիրների լուծման տեսանկյունից կարող է բավականի մեծ խնդիրներ առաջացնել։ Շնորհակալություն։